Քաջարանի բժշկական կենտրոնում անցած տարեվերջին հեպատիտ C-ով վարակվածների թիվը հասել է 16-ի։ Ընդ որում բոլորի մոտ հիվանդության սուր վիճակը դարձել է քրոնիկական, ինչը նշանակում է, որ կա նաև լյարդի ցիրոզի և քաղցկեղի հավանականություն։ Չնայած դեպքից ամիսներ են անցել, հարուցված քրեական գործում, սակայն կասկածյալներ ու մեղադրյալներ դեռ չկան։ Քնչական կոմիտեի մամուլի քարտուղար Սոնա Տրուզյանը ազատությանն ասաց, որ փորձաքննություններ են նշանակվել, եզրակացությունները սակայն դեռ պատրաստ չեն։ Այժմ Քաջարանի բժշկական կենտրոնի փոխտնօրենը միայն վարչական պատասխանատվության է ենթարկվել։ Արդեն նախկին տնօրենը Հայաստանում չէ, առողջապահության նախարարության ներկայացուցիչ Ծաղիկ Վարդանյանի խոսքով դիմում է գրել եւ հեռացել։ Օպերացիոն ժամանակ այդ հարցը մեր նախարարը տվեց, բուժվարչական պետին հարցրեց, թե ինչ ա եղել, բացատրեց, որ ինքը եղել է արձակուրդում, հետո վերապատրաստման մեջ եւ վերջերս նա դիմումը գրել, դուրս է եկել եւ արդեն նոր տնօրեն է նշանակված։ Հիվանդանոցի նախկին տնօրեն Վարդան Ավակյանը Սյունիքի ոստիկանապետի եղբայրն է։ Մամուլը գրում է, որ նա պատասխանատվությունից խուսափել է, քանի որ իշխանությունների հովանավորությունն է վայելում։ Այս մասին ազատության հարցին, սակայն, Սյունիքի մարզպետ Սուրիկ Խաչատրյանը չցանկացավ պատասխանել։ Ես էլ չի մասնին խոսում, ես էլ ազատության ասելու բան չունեմ։ Երբ նորից զանգահարեցինք եւ հիշեցրինք, որ մարզպետը նախկինում ազատության հետ զրույցում խոստացել էր անձամբ փոխհատուցել հիվանդների ծախսերը, եթե կարիք լինի, Խաչատրյանն ասաց. «Մեջբերում եմ, ես շատ ծանր հիշողություն ունեմ, չեմ հիշում ինչ եմ ասել. Եթե ուզում ես հարցերիդ պատասխանեմ, գրավոր ուղարկիր»։ Մինչդեռ վարակակիրները ֆինանսական մեծ ծախսերի առջև են կանգնած։ Եթե սուր վիճակը բուժվում է պետ պատվերի շրջանակներում, ապա քրոնիկականի դեպքում անհրաժեշտ է տարեկան 5,000-ից 20,000 $։ Հիվանդների մեծ մասը Քաջարանի մոլիբդենային կոմբինատի աշխատողներ են։ Առողջապահության նախարարության բժշկական օգնության քաղաքականության վարչության պետ Ծաղիկ Վարդանյանի խոսքով, կոմբինատի տնօրինությունը փոխհատուցել է նրանց հետազոտության ծախսերը եւ ըստ նախնական պայմանավորվածության կվճարի նաեւ հետագա բուժման համար։ 16 հիվանդներից մեկը, սակայն, բուժաշխատող է, չներկայանալու պայմանով նշեց, ստիպված է բուժման համար հովանավոր փնտրել։ Բժշկական կենտրոնի վիրահատարանը այժմ կրկին գործում է։ Սյունիքի մարզպետարանում համոզված են, որ բուժհաստատությունում խնդիրներ այլևս չկան։ Առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետ Նունե Գևորգյանը դժվարացավ նշել, թե այս ընթացքում մարզպետի հրամանով ստեղծված հատուկ աշխատանքային խումբը տեղում ինչ խախտումներ է հայտնաբերել, բայց հավաստիացրեց, դրանք արդեն վերացվել են։ Բոլոր տեսակի թերությունները շտկված են և Քաջարանի բժշկական կենտրոնը, ես կասեմ, զուտ սանիտարահիգենիկ նորմերի տեսանկյունից երևի այսօր Հայաստանում ամենաօրինակելի հիվանդանոցն է։ Այն պահանջները, որոնք ներկայացվում են, այդ ամենը դեռ արդեն արտացոլված են աշխատանքի մեջ։ Իդեպ 2014-ին Քաջարանի բժշկական կենտրոնում 191 հիվանդ է վիրահատվել, որոնք նույնպես հնարավոր է, որ վարակված լինեն հեպատիտ C-ով։